Հենվի իր զինված ուժերի կարողությունների վրա։ Այսինքն լարվածությունը այն աստիճանի չի, կարծում եք, որ դրան միջամտի հապկն, եթե ավելի պարզ ասենք, այսպես է։ Չեք տեսնում, որ լարվածությունը այնուամենայնիվ այդ աստիճանի չի։ Բան քոչ։ Այսօր մեր սահմաններում այս տարի կրակոցները ավելի քիչ են, քան նախորդ տարիներին։ Հիմա դրա բացատրությունները տարբեր ձևաչափերով, տարբեր հարթակներով կայունակում են, փաստը մնում է փաստը։ Պարոն Քոչարյան, արդյոք այս համաժողովի ընթացքում եւ նաեւ արդ հասարակը գիտենք, որ այդպես է, բայց այս համաժողովի ընթացքում եւս է մեկ անգամ բարձրացվել է Ռուսաստանի կամ ՀԱՊԿ մյուս անձնապետությունների կողմից Ադրբեջանի ձենք վաճառելու հարցը։ Ոչ, համաժողովը նման հարցի բարձրացումը, ասենք որ կոորդինացիոն խորհրդի նիստի, որ մասնակցում է ես Դուշանբեում, ու այդպեսի հարց նույնպես չի բարձրացվել, որովհետեւ այդ հարցի բարձրացնել կամ քննարկելը այս հարթակում չի, որ պետք է որոշվի։ Բայց հարցը որպես այդպեսին, եթե դրա անհրաժեշտությունը կամ դրա կարիքը լինի, անպայման բարձրացվի։ Պարլամենտական մակարդակում անելիք կա, որպեսզի այս հարցը լուծվի։ Պարլամենտական մակարդակում ՀԱՊԿ համակարգի ուժեղացման միտված խնդիրներ կան, որով էլ ուղղված են նաև այսպիսի տարեկան հանդիպումները, նաև դրանց ընթացքում թույլ որոշումները, որոնք այսպես թե այնպես առնչվում են պարլամենտական մակարդակում անդամպետությունների անվտանգության համակարգ։ Ձեր անձնական տեսակետը ո՞ն է, պարոն Քոչարյան, այդ ռուսական զենքի վաճառքին Ադրբեջանից։ Մեր զինվորները մահանում են մեր դաշնակցի վաճառած զենքից։ Դուք ուզում եք, որ ես ասեմ, դա վատ բան է, ես դա կասեմ, դա շատ վատ բան է, բայց մի մոռացեք, որ նմանատիպ զենքով նաև սպառազինությամբ նաև մեր զինված ուժերն են հագեցած, և խնդիրը խաղաղության հասնելն է, ոչ թե զենքի մեջ է, զենքի հավասարակշռության խնդիրը մշտական օրակարգային խնդիր է, և հակառակորդը պետք է չունենա որոշակի առավելություններ զինատեսակի առումով։ Հիմա դա ոնց պետք է լուծվի, հիմա շատ է քննարկվում նրանց բյուջեն, ավելի շատ հատկացումներ են, մեր ավելի քիչ են, բայց դուք մոռանում եք, որ Ադրբեջանի բյուջեի հատկացումները իրան զինված ուժերի կառուցվածքը մի քիչ այլ է, քան ստեմերը։ Վերջնաշով նրանք պահում են Կովկասյան նավատորմ, որը բացարձակ չի մտնում հայ-ադրբեջանական ռազմական հակամարտության շրջանակում, դա հսկայական ծախսեր են։ Եվ եթե նայենք համամասնությունների մեջ, մենք կարծում ենք, որ եթե մեր զինված ուժերի կառավարության աշանը բարձրացնում ենք, այս պայդրությամբ իհարկե պետք է միշտ պատրաստ լինենք, եւ պատրաստ պետք է լինենք ավելիին, քան այսօր ունենք, եւ դրան է միտված այսօրվա բոլոր քայլերը, որոնք արվում է Հայաստանի կառավարության կողմից զինված ուժերի արդյունականացման եւ նրա կադրային համալրման առումով։ Պարոն Քոչյան, այնուհանդերձ պաշտպան, ես եմ կարծում, որ բալանսը խախտված է, Ադրբեջանը պարզապես ավելի շատ զինատեսակներ է առնում, բայց եկեք ես խոսեմ, թե մենք ինչ խնդիրներ ենք լուծում, ես կարծում եմ, մեր պաշտպանության նախարարը վերջերս հայտարարեց մեր բանակի սպառազինության ձեռքբերման հեռանկարների մասին, եւ կարծում եմ, դա պետք է բավարար լինի, պետք է վստահենք նախարարի ասացներին, որտեղ նախարարը չի կարող չհիմնավորված որևէ նման կարգի տեղեկատվություն տալ լրատվական կառույցներին։ Պարոն Քոչյան, այնուհանդերձ պաշտպանության նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանը կարծում է, որ պաշտոնական Երևանը պետք է հասնի նրան, որ Ադրբեջանին զենք մատակարելով ՀԱՊԿ անդամ պետությունները չխախտեն բալանսը Ղարաբաղյան հակամարտության գոտում։ Այս հարցը ինչու օրակարգային չեք դարձնում ՀԱՊԿ-ի շրջանակներում։ Բնականաբար, եթե Վաղարշակ Հարությունյանը մա տեսակետը ասել, պետք է Վաղարշակ Հարությունյանի փորձը եւ նրա կապերը այս կառույցների հետ եւ տեղեկատվությունը ընդունենք գիտություն, եւ ձեր ասած տեսակետն է պետք է ուսումնասիրվի այնուամենայնիվ Վաղարշակ Հարությունյանը ինչ նկատի ուներ, որտեղ ես Վաղարշակ Հարությունյանի նաեւ ինչերսած այլ տեսակետներ եմ գիտեմ, եւ Վաղարշակ Հարությունյանի հետ մեր կոնտակտները խոսում են այն մասին, որ սպառազինության մրցավազքի առումով մենք
մտահոգություններ ունենք, բայց ոչ այնպիսի սուր ընկալումներով, ինչ դուք ինչացնում։ Նրա տեսակետն եմ ես ինչացնում։ Ես կարծում եմ տեսակետը ես լսեցի եւ ապայման Վաղարշակ Հարությունյանի հետ փորձեմ քննարկեմ ինչ խնդիրներ են, որոնք ինքը տեսանելի է։ Դուք բալանսի խախտում չեք տեսնում։ Իհարկե տեսնում։ Ղարաբաղյան հակամարտության այդ հարցը պատրաստվում եք բարձրացնել օրակարգային դարձակներում ինչ-ինչ ձևաչափերով բարձրացվում է։ Հապկում էլ տարբեր հարաբերություններում, հապկ ընդհանուր հարթակում հիմա այդ հարցը այսօր չի քննարկվում։ Եթե դառնանք վերջում։ Իսկ այսօր հապկի ինչ այս ունեցած հայտարարությունների արձագանք ընդհանուր առմամբ այն դեպքերին, երբ որ Հայաստանը բարձրացրել է խնդրի մասին խոսելը, ինչպիսին կգնահատեք։ Արդյոք այն հայտարարությունը, որը այսպես ասեմ, լավ, ինչպես ընդունված է կարծիքները, ինչու դրանք հուսոս կնղոզված հայտարարություններ չեն, այլ թիրախային եւ դրանք որևէ իսկապես արձագանքում են քտրին եւ իսկապես կարող են որևէ բան։ Հապկը իր ձևման էվոլյուցիոն ընթացքի մեջ է եւ ինքն էլ գնում է ուժեղացման, հստակեցման, գործընթացների իրականացման։ Եվ այսօր հապկը կարողանում է անել, հայտարել կամ ձևավորել այն օրակարգը, որը բաղը կտա հնարավորություն ձեր բարձրացած հարցերին ավելի հստակ պատասխաններ տալու, ավելին նույնիսկ կանխելու այն հնարավոր զարգացումները, որը կարող է աղետալի լինի հապ անդամ կամ ոչ անդամ պետությունների հակամարտությունների շրջանակում։